Самсон! Հա, Լարա։ Знаешь, о чём я подумала? Ասում, եթե մենք էս տունը վաճառելու ենք, գնանք Մոսկվա։ Բա դու ինչ ես էստեղ բիզնես բացել։ Чего? Ասում եմ, աշխարհում կա, ասենք, Սպայդերմեն, Սուպերմեն, ես էլ ոնց որ բիզնեսմեն եմ, էլի։ Հա, ֆակտիչեսկի դու էլ ես սուպերգերոյ։ Բա այդ դեպքում ո՞րն ա քո սվերխսպոսոբնոսթը։ Ձեռով փող եմ կրակում։ Ладно, убедил. Սամսոն։ Ինչ ա եղել, Լարա, ասա։ Իսկ ես եմ ավելի սիրուն, թե Մոնիկա Բելուչին։ Երբ որ կանայք սկսում են համեմատական հարցեր տալ, պետք է առանց մտածել ասես դու։ Դու։ Իսկ ես եմ ավելի ճաշակով, թե Բիոնսեն։ Դու։ Իսկ ես եմ ավելի կրքոտ, թե Կիմ Կարդաշյանը։ Դու։ Իսկ ես եմ ավելի ուժեղ, թե Կոնոր Մակգրեգորը։ Դու։ Ինչ։ Դու։ Սամսոն, այսքան ժամանակ դու ինձ չէիր լսում։ Չէ, չէ, լսում էի։ Ոնց էիր լսում, ինչ հարցնում եմ, ասում ես դու, դու։ Է, հապա ճիշտ եմ ասում։ Ինչն ես ճիշտ ասում, ոնց կարամ ես ավելի ուժեղ լինեմ, քան Կոնոր Մակգրեգորը։ Он меня просто по стенке размажет։ Լանաշկա, տես մի ասա։ Մինչև հետը չկպնես, չես կարա ասես։ Հետո պարապ էլ կա, բան կա։ Ռոկին չես տեսել։ Տարան, տան, տարան, տան, տարատան, տարարան։ Ладно։ Հազիվ կռուտի տարեցի։ Սրանից հետո ափր ցփր դու չեմ ասի։ Սամսոնիչ, էդ ի՞նչ ես անում։ Ամենաուժեղ ռադիոընդունիչն եմ հավաքում իրա հաղորդիչով։ Սրանով նույնիսկ ամենաթույլ ազդանշանն ա բռնում։ Բա ո՞նց ես հավաքում։ Էս սխեմայով եմ հավաքում։ Սրանից Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ օգտվում էին խորհրդային բանակի գաղտնի ծառայությունները։ Ու ի՞նչ էին անում դրանով։ Բեռլինից Մոսկվա գաղտնի ինֆորմացիա էին ուղարկում։ Բա քո ինչի՞ն ա պետք։ Մեր տնից Պուտինին կարևոր ինֆորմացիա ես ուղարկում։ Ես եմ Պուտինից կարևոր ինֆորմացիա սպասում։ Այ տարօրինակ երեխա, բա որտեղից քեզ էս սխեմաները։ ԿԳԲ-ի արխիվներից։ Բայց արխիվները որտեղից։ Google-ից։ Հուսով եմ, որ Google-ում ատոմային ռումբ սարքելու սխեմաները չկա։ Կան։ Աչքիս աշխարհի վերջը մեր տնից ա սկսելու։ Է, տրանզիստոր վառեցի։ Հիմա նորից պետք ա հավաքեմ։ Հարգելի գործազուրկներ, ես Սամսոն Բլբուլյանն եմ, Սամսոնիչ Պլյուս տաքսի սերվիսի սեփականատերը։ Անձնավորություն, ով կերակրելու է ձեզ և ձեր ընտանիքներին։ Էս բուլգիները մեջ արեք, էդ ձեր դեմքի սոված արտահայտությունները փոխեք։ Խանգարում ա, չեմ կարում կենտրոնանամ։ Է, Էս տաքսի սերվիսը առանձնանում է մնացած բոլոր տաքսի սերվիսներից, որտեւ էս տաքսի սերվիսը ձեզ գործ է ընդունել, իսկ մնացածը չէ։ Աստեղ առաջարկում եմ ընձից ծափահարեք։ Ծափահարեք։ Լավ, լավ, կարիք չկա, ինչ եղավ։ Շեֆ ջան, գործնական կարամ հարց տամ մի հատ։ Ասա։ Անունս Լեռնիկ ա։ Էդ բուլկուց էլի կա։ Բուլկի չկա, բայց կոնֆետ կա։ Հələ ստոպ հələ, ինչի՞ իրա կոնֆետը փախցրիր։ Այսօր որ իրարից կոնֆետ եք փախցնում, վաղը մյուս օր իրարից կլենտ եք փախցնելու։ Իսկ էդ մեր բիզնեսի մեջ վատ ա։ Իսկ ինչը իմ բիզնեսին վատ ա, էդ վատ ա ձեր առողջությանը։ Հարցեր կան։ Շեֆ ջան, կարամ մի հատ էլ գործնական հարց տամ։ Տուր։ Բայց մենք Երևանի փողոցները լավ չգիտենք, ոնց ենք քշելու։ Էդ սաղ մտածած ա։ Դիմավորեք։ Ձի, ձի, դիսպետչեր Ձիրուն։ Դինուլը թոշակի անցած գիշերային թիթեռնիկ ա։ Ինքը գիտի քաղաքի սաղ փողոցները, շենքերը, մութ անկյունները ու Տուպիկներն էլ։ Հա, ու տուպիկները։ Շեֆ ջան, իսկ մեր գեղեցկուհի դիսպետչերի հետ ո՞նց ենք կապնվելու։ Է, ես ասում եմ թարգել եմ, դու ուզում ես ինձ կապես։ Շեֆ ջան, սխալ հասկացավ, ես ուզում էի ասեի, ոնց ենք խոսալու հետը, հեռախոս չունենք։ Էդ հարցն էլ ա մտածած։ Մենք բոլորիդ մոբայլ սենտրից պատվիրել ենք նոր օրիգինալ Samsung-ներ։ Իմիջիայլոց ասեմ, որ մոբայլ սենտրը Samsung-ի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Ձիրուն։ Առաջարկում եմ մի հատ էլ հեռախոսներին ծափահարենք։ Նոր հեռախոս։ Կյանքումս առաջի անգամ եմ տուփով հեռախոս այսքան մոտիկից տենում։ Բայց կլապկա է։ Հանկարծ լոմբար-մոմբար չտանեք դնենք։